Հայեր 2017 թվականին արված վերլուծություն է։ 2017 թվականին արված վերլուծությունը ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից։ Ա Սա անդիմությունը չի ֆինանսավորի, սա իշխանությունն է ֆինանսավորի։ Աստ այդը քրիտիկական ինքնակառուցվածքների զարգացման տեսակարար շրով Հաստանի հարաբերությունը պայմանական միավորներով 10.1 հաշվով զիջել է Ադրբեջանի դեռ 2017 թվականը։ Սա իշխանական ֆինանսավորմամբ արված վերլուծություն է։ Ընդ որում, այս հաշվարկի մեջ հաշվի են առնված էլեկտրակայանների համակարգը, տրանսպորտը եւ սպառազինությունը։ Եթե սրանք ներառեն, այս հարաբերակցությունը կլիներ 20.1 Հաջորդը ո즈մեմ այս վերլուծությունից եւս մի անդրադարձ արնել։ Հա, այլի նույն վերլուծություն։ Հայաստանի Հանրապետությունում ռազմարթունաբերական համակարգը սկսեց ձևավորվել մian 2016 թվականի ապրիլից։ Այդ ժամանակեր որ օրենսդրությունը ընդունվեց, ինստիտուցիոնալ տեսք ստerveց։ Ադրբեջանից 11 տարի ուշացումով։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում

այո ադրբեջանը հետախոզական արբանյակեր գնում իսկ հայաստանի իշխանությունները գնում են հողամասեր հունական կղզիներում եվրոպաներում ենթե որտեղ հնարավոր է եւ ուրեմն պետք է արձանագրել արձանագրել որ մենք թե ասենք որ այո նրանք տանուլ են տվել Պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում պետությունը վերածելով մի մաֆիոզ կառույցի, որը խամում է հայաստանի կենսական միտոսները։ Ու այդ մաֆիոզ կառույցները միջև այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր։ Սկսած դատական համակարգից, վերջածած ցավոք սրտի, ոչ մի անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերի Ու մենք պետք է արձանագրենք որ մենք կռիվենք տվել անդեմ այդ 20-ամյա դավաճանության անդեմ այդ 20-ամյա կապիտուլացիայ։ Բայց նույնիսկ ցուն կռվի եւ պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց partությունը։ Մեր հասցեին հնարավորինս բացը գොරալով դավաճան, որ իրենց դավաճանությունը խողարկեն մեր հնա, հասցեին հնարավորինս ծար գռալով կապիտուլյանտ, որ իրենց կապիտուլյացայից ուշադրությունը շեղեն։ Կապիտուլյանտը դուք եք, դավաճանը առավել եւս։ Ասում եմ 20 տարի հայաստանը թալանած իշխաց էլիտա են։ Իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվենք տվել ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ։ Ես ոժում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել, որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր, երջանիկ Հայաստանի։ Ու մենք հիմա հենց հիմա Հայաստանի հայրապետության, ժողովրդին, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում ասում ենք օրիխ ցինելի ժողովուրդ չհուսահատվեք չվախատվեք դուхներդ տեղը գլուխներդ բարձր որովհետև այո հայաստանում կա ապագա հայաստանում ապագա կա արցախում կա ապագա արցախում ապագա կա հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք Ազատ Երջանիկ եւ հзոր այդ ապագան։ Շնորհակալ